Վաղը արդեն բանակի օրն է, հա, ինչու հենց այսօր դրա նախորդ օրը որոշեցին որպեսզի մոռանա սերունդներ հետո մոռացվի սեպտեմբերի 27, խայտառակ նոյեմբերի 9։ Ինչ է նրա գալը, աշխատակիցներ ձեզ մոտեցել են, խոսել են, թե Ազատ ավելի շուտ եք եղել այստեղ, քան նա եկել։ Այո։ Մենակ ես չեմ, բավականին շատ ծնող կա։ Եկել էին նույն նպատակով։ Այո, այո։ Այո։ Կներեք, այսինքն դուք օրվա հետ կապված, որ այսօր որոշվեց որպես Դեմ եմ։ Ինչու՞։ Սեպտեմբերի 27 գոյություն ունի մեր համար։ Ինչ սեպտեմբերի 27-ը ոչ մի բան չի ընդունվում պետական մակարդակով։ Ինչ չի թողում ադրբեջանցին։ Այսինքն դուք այստեղ եկել եք, որ ձեր երեխայի, հա, եթե ճիշտ եմ, Ճիշտ եք։ Այո։ Կներեք, բայց փորձ արեցին բարձրաստիճան պաշտոնյաները որևէ շիրիմի մոտենալ, թե ոչ։ Կարծում եմ իրանց ասել է, որ ստեղ ենք ու չեն մոտիկացել։ Շիրիմներին չեն մոտեցել։ Այսինքն մինչև ուր էին եկել։ Որ կներեք, մեզ հնարավորություն չկար բարձրանալու Գիտեմ, առաջի դեպքն է, որ ոչ մեկ չկար ձեզ։ Իրենք ինչ արեցին, դուք տեսաք, մինչև ուր էին եկել։ Վերևով եկան բարձրացան վրա։ Այսինքն այստեղ մոտիկացել շիրիմներին չեն։ Ոչ։ Շիրիմներին որ արարողություն եղել է։ Ոչ։ Մեր մոտ ոչ։ Իսկ դուք նկատեցիք առանձին պտտվում էին, թե մի տեղ։ Մեզ մոտ ոչ մեկ չի մոտիկացել։ Կներեք, մեզ մոտ ասելով նկատի ունեք այս նոր Իմ տղան։ Իսկ կասեք, որ տղան սեպտեմբերի 27-ի, այսինքն 44 օրյա Այո։ ժամկետային զինծառայող Այո։ մի քանի բառ որտեղ է եղել, ինչ հանգամանքներում է զոհվել։ Ֆիզուլիում։ 1.5 դրա մասին չխոսանք, որտեվ տղաները բոլորն էլ հերոս են, բոլորն էլ լավն են, բոլորն էլ ճիշտ են։ Ավաղ ծնողները։ Արման Ազատյան։ Ժամկետային զինծառայող։ Այո։ Հունվարին գալու էր։ Այսինքն 20 տարեկան, արդեն ավարտում է։ 21 թիվ հունվարի 21-ին գալու էր։ Քանի ծնող կա այստեղ։ Շատ են, չեմ կարող տենց ասեմ, բավականին շատ ենք։ Պայմանավորված եք եղել, որ Ոչ, ոչ։ Ամեն մեկը իր տղայի համար այստեղ։ Շնորհակալություն։